Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Գեղամ Մանուկյան։ Պարոն Մկրտչյան, ծախսային առումով ծախս նախատեսում, հա։ Այո, ըստ էության տեխնիկական հագեցվածության եւ ծրագրային փոփոխությունների իմաստով ծախսեր նախատեսվում են։ Դրանք ոչ թե նախատեսվում են, այ արդեն նախատեսված են եւ իրականացվում են, եւ մենք փետրվարի 15-ին կունենանք նոր ծրագրային ապահովում։ Իհարկե, երկրորդ փուլով մենք շարունակելու ենք կատարելագործել այս գրասենյակի հնարավորությունները այդ իմաստով, հատկապես կատարելագործված ազդարարման միասնական համակարգ ունենալու տեսանկյունից։ Խոսքը վերաբերվում է ոչ միայն զանգեր ստանալուն, այլ նաև քաղաքացիներին հրատապ տեղեկություններ փոխանցելուն, SMS-ային տարբերակներով, ռադիոյով կամ հեռուստատեսությամբ, ընդ որում սա պետք է շատ ճիշտ եւ միասնական հաղորդակցություն լինի, որպեսզի նաև հնարավոր խուճապները կանխի եւ բացառի եւ ճշգրիտ ինֆորմացիա տա արտակարգ իրավիճակի վերաբերյալ։ Ինչու եմ ասում, որովհետև հիմա պարեկային ծառայության բոլոր մեքենաների վրա 102-ը կա։ Այսինքն այդ երբ որ արդեն շրջանառությունից ամբողջությամբ հանեք համարները, այդ մեքենաների վերադիզայնի հետ կապված ենթադրում եմ, որ բավականին ծախս ա լինելու, որովհետև բան ա, էլի։ Բայց առիթից օգտվելով, որ ելույթ ունենամ, երկու մտահոգիչ հարց, քանի որ ներքին գործերի նախարարի տեղակալն է։ Մի հարցի մասին առիթ ունեցել եմ խոսելու, խոսքը վերաբերում էր Հայաստանում բենզալցակայաններից մեկի ակցիան, որը ամբողջ Երևանը պարալիզացրել էր։ Բոլոր կամուրջները, բոլոր Երևան մտնող ճանապարհների վրա գործող բենզալցակայանի ակցիայի արդյունքում համատարած ուղղակի պարալիզացվել էր Հայաստանում երթևեկը։ Օրերս հանրության մեջ էլի մեծ դժգոհություն առաջ բերել եւ առաջին իսկ պահին Երևան մտնող մայրուղիներից մեկում կառուցված առևտրային մեծ կենտրոնը ուղղակի պարալիզացնում է երթևեկությունը։ Ամեն անգամ այդ խանութում եթե ակցիա լինելու, Երևանը դեպի հյուսիս գնացող մայրուղիներից մեկը փակվելու է, պարզապես փակվելու է։ Դա ոստիկանությունը, պարեկային ծառայություն, այսինքն որևէ պատասխանատվություն չունեն։ Եւ երկրորդը, օրերս մի աղմկարար դեպք է տեղի ունեցել Հայաստանում ֆուտբոլային խաղից հետո։ Խոսքը վերաբերում է լեհ երկրպագուների, հիմա պարզվում է ռուս երկրպագուների միջև բախում։ Ցանկացած փոքր ակցիայի ժամանակ բոլոր հատուկ նշանակության ստորաբաժանումները ոստիկանությունը լցնում է, եթե խոսքը վերաբերում է ընդդիմադիր գործիչներին։ Որևէ մեկի համար գաղտնիք չի, որ լեհ երկրպագուները ամբողջ աշխարհում հայտնի են իրենց ագրեսիվությամբ։ Չէ, լեհերը բավականին շատ ավելի շատ։ Լավ, կանխարգելիչ միջոցառումներ հնարավոր չէր իրականացնել, որ խաղից հետո ոստիկանական որոշ ստորաբաժանումներ ուղեկցեին ու քաղաքի կենտրոնում պոգրոմներ չլինեին։ Պոգրոմ բառն ասում, էլի։ Պարոն Մկրտչյան, քանի որ օրինագծին չի վերաբերվում, դուք կարող եք առանձին կարճով, որ հասնենք արտահերթ նիստը սկսվելու առաջ։ Շատ Խնդրեմ, կարճ։ արագ իմիջ։ Պարոն Մանուկյան, այդ 1.1.2.102 ընթացիկ ծախսային հարցեր են, դրանք մեծ խոշոր ծախսեր չեն։ Ինչ վերաբերվում է բենզալցակայանի կամ առևտրի կենտրոնների, ես ձեզ կարող եմ եւս մի տասնյակ պատճառներ թվարկել խցանումների հետ կապված։ Այս խնդիրը կառավարության ուշադրության կենտրոնում է եւ երևի տեղյակ եք, որ վարչապետի հանձնարարությամբ ձևավորվել է աշխատանքային խումբ, այդ թվում Երևանի քաղաքապետարանի եւ կառավարության մյուս մասնակից ներկայացուցիչների մասնակցությամբ։ Տիգրան Խաչատրյանն է գլխավորում, արդեն անդրանիկ նիստ է եղել է խցանումների հետ կապված խնդիրների լուծման մասով, էլի, եւ քննարկումներ են տեղի ունենում, այդ բոլոր պատճառներին անդրադարձ կատարվելու այնտեղ։ Ինչ վերաբերվում է այդ բախմանը, հա, որ տեղի ունեցել, պոգրոմներ մի քիչ չափազանցված ասել, մենք տեղեկացված ենք եղել, ուսումնասիրել ենք, կանխարգելել ենք եւ նաեւ արդյունքում ունեցել ենք մի փոքր դրվագ, ինչ եմ ասում մի փոքր, որտեվ իրականում շատ, ուղղակի գիշերվա ժամ ա եղել, մի փոքր աղմուկ ա եղել, դա տպավորություն ա ստեղծել պոգրոմների, բայց մի քանի խուլիգանության դրվագ ենք ունեցել եւ համապատասխան գործողություններ ենք արել։ Ես կարծում եմ, եթե կանխարգելիչ աշխատանքներ չարվեին, հնարավոր է շատ ավելի մեծ, այո, ձեր ասած պոգրոմներ ունենայինք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։